Այս փիչը շատ տարբերվելու է մնացածից, տարբերվելու առաջին հերթին նրանով, որ մարքեթինգի մասին է տարբերություն մյուս փիչերի, կոնկրետ թվային մարքեթինգի մասին է, ու այս դեպքում հենց խոսելու ենք իրավիճակային մարքեթինգից ու այս newsjacking բառն եմ թարգմանել, թարգմանությունը չկա, իրան դարձրեցի լրախցքում, տենց որ ունենանք հայկական տարբերակ։ Ես մինչև խոսեմ, իրան ուզում եմ ինտերակտիվ անցկացնենք, մտեք այս վեբսայթը slido.com ու 5 հատ 7 հավաքեք, որ ինտերակտիվ կարողանանք անցկացնել, այնտեղ հնարավորություն եք ունենալու հարցեր գրելու, այսօր case study-ներ ենք նայելու ենք case-եր, քննարկելու ենք ինչ case-եր ենք արել, ու այդ case-երը դուք կարողանալու եք դասավորել, այսինքն որն է ձեզ դուր գալիս, որն է ավելի քիչ դուր գալիս եւ այլն, այնպես ինչպես ցույց են տալիս այստեղ, պլյուս Q&A հատվածում կան դրված հղում bit.ly/love բաներ, որից միջոցով կարող եք գտնել թվային մարքեթինգի աղբյուրներ, եթե սկսնակ եք կամ ուզում եք թվային մարքեթինգ սովորել։ Կարճ ասած, այս հղումով մտեք, երկար ժամանակ հղումով չէ, վեբսայթը մտեք կամ QR սկան արեք, երկար ժամանակ չեմ կարող ստեղ հատկացնել կամ ֆոտո արեք։ Case-եր ենք նայելու, ինչքան շատ case-եր նայենք, այնքան լավ, մինչև վերջերս ես աշխատում էի Ucom-ում, հիմա կոինստացում եմ, case-երը հիմնականում կապված են Ucom-ի հետ ու պրակտիկ օրինակներ են։ Երկու բառով ինչա իրավիճակային մարքեթինգը, անգլերեն տերմինը situational marketing, այս երբ մշակութային, սպորտային, սոցիալական միջոցառումները, տոները, թրենդերը, նորությունները, դեպքերը օգտագործվում են բրենդերի առաջխաղացման համար, իսկ newsjacking-ը, երբ արշավը ակտիվություն է ձեռնարկվում, տարածված նորության շուրջ, թիրախային լսանում բրենդի առաջխաղացման համար, վերջ էլ չկան տերմիններ եւ այլն, ու անցնենք առաջին case-ին, այս մի case-ը կոչվում է Վանուատու տեղ, օգտվել եմ Լիլիթ Գասպարյանի պատրաստած զեկույցներից, ուրեմն ինչ է լինում, Ucom-ից SMS է գնում, ձեր ֆիքսված Ucom ֆիքսված հեռախոսից դեպի Վանուատու զանգի իսակագինը կլինի 700 դրամ րոպե, ամբողջ բազային SMS է գնում, ու սկսվում է Facebook-ում տրոլինգը, կարող դուք եք ստացել այս SMS-ներից, չգիտեմ, մի հոգի ունենք ստացել է, ու գնում է տրոլինգ Facebook-ում, ու ինչքան եմ երազել ես լավ նորության մասին, այսուհետ հանգիստ կարող եմ զանգել Վանուատու, հարցնել, թե արդյոք բաժանաղից գործերը լավ են, թե չէ, մեկը գրել է հրաշալի է, ու սրանից հետո լիքը կզանգեմ Վանուատուի ընկերներից, Կարլը գրել է եւ վերջապես էժանով Վանուատու կգնամ, Վանուատու զանգող շատ կա, սենց, ու գնում է տրոլինգը, Վանուատու զանգելու մասին թանգա, ու սենց շարունակ, ու հերթացնում է Նարեկն է սկսում։ Շատերը իմացաք հենց ձենը մի քիչ երևի պետք է բարձրացնել։ Վանուատու զանգերը վերջապես 600 դրամ են դարել, բոլորիս այդ SMS-ը եկավ, ու քանի որ սենց աննախադեպ էժան գին է, ես որոշեցի կյանքում առաջին անգամ զանգել Վանուատու ու մի րոպե խոսալ, 600 դրամի մեջ տեղավորվել, դրա համար մի հատ պատահական համար գտա Վանուատուի, բան ասա, հյուրանոց հա, Holiday Hotel. Hello. Yes. This is Vanuatu? Yes, Vanuatu Hotel. Yeah, I'm calling from Armenia. And today we got the best rates to call Vanuatu. Only 600 drams. Can you imagine that? Hello. We have 20 seconds. Do you know where Armenia is? Do you get many calls from Armenia? No, I just received a call. I am the only one. Okay, you'll get many calls soon. Bye. Okay. 600 դրամ գնաց։ Ну հա մի քիչ ափսոսում եմ այդ։ Պարզավոր տրոլինգ է գնում ահավոր, ու էսի արդեն ճգնաժամ է, այս այստեղ crisis management է պետք, թե չէ ամեն ինչ ավելի վատանալու է։ Ինչ արեցինք, սենց post արեցինք Facebook-ում, գրեցինք նշեք Վանուատուի ձեր ընկերներին, Վանուատուն Օվկիանիայի մի հատ փոքր կղզե խումբ է, 200,000 բնակչությամբ, ու տակը բացատրեցինք, քանի որ Վանուատուից մուտքային կեղծ զանգերի քանը կշատանում էր, իսկ մեր սիրելի բաժանորդները սովորաբար հետ են զանգում եւ գումար կորցնում, մենք տեղեկացնում ենք, որ այդ ուղղությամբ ելքային զանգերի սակագինը 350 դրամ է, զգոնեղեք անծանոթ համարներին հետ մի զանգեք, ու ինչա տեղի ունենում սրանից հետո գրում են Կարլ տղերքին զանգեցիր ու փոխվում է լրիվ տրամադրությունը, հա, այս кейսի նկատմամբ, նույն Նարեկով որ տրոլինգ էր անում, գրում է Ucom լավ պրծանք, պատճում եմ բոլորիդ, okay, ու
Այստեղ գնում է արտահայտություն գրք եւ այլն ու օգտատերը գրում է Ucom-ին ձել գրկեք, որովհետեւ Ucom-ը գրկով էր պատասխանել մարդկանց ու Ucom-ի tone of voice-ի մեջ այդ բառը կար, Ucom ասում է բա դուք ասեք մենք անտարբեր մնանք 1800 հոգով գրկում ենք ձեզ, մեկը գրել է որ սիրուն մարքեթինգային քայլեր եւ այլն ու եթե գրքի մասին ձեզ հետաքրքիր է, կարաք այս գիրքը կարդաք, հատկապես այն մարդիկ, ովքեր customer care-ում են աշխատում ու մտածում են ոնց կարան օգտագործեն այս բավականին հաջող գիրքը։ Okay։ Սրանից հետո գրվում է տակը, չգիտեմ, իմ սրտի SMM-շիկ հավեսով թիմեք Ucom ջան, այս hashtag-ը հիշեք, խոսելու ենք այս մասին դեռ։ Հարգել Ucom ձեր FB-ի էջի admin-ն ու իր կոմենտները ուղղակի կյանք են, պոզիտիվ բարի գիշեր, այդու վանուատու կատու, հա, սենց բաներ գրել, կնոջս բա վանուատուից եմ փախցրել, այսպես, էտա բարեկամներին էլ բոլորին իրար խառնել եք իրար, վերջերս այնտեղ սիրուն ֆեստիվալ կար, մարդես կարող է մյուս տարի որոշեք գնալ եւ այլն, այսպես գնում է, այսինքն տրամադրությունը լրիվ փոխվում է, ու այստեղ մի հատ կոմենտ կա, որ պետք է անպայման տեսնել, գրել են ուզում ենք ձեր մոտ գալ աշխատանքի, այսին հարցերի պատասխանն է, թե որ ասում են լավ է situational marketing-ը դա ինչ է, ինչի համար եք անում եւ այլն, այստեղ առաջանում է brand love, հա, ու մարդիկ ասում են ուզում ենք ձեր մոտ աշխատենք, ինչի համար, որովհետեւ դուք կարողացել եք իրավիճակից ճիշտ դուրս գաք, նաեւ դրա համար, այսպես տրամադրությունը փոխվում է, այս թեմայի միանում են տարբեր ընկերություններ, Onyx-ն է միանում ստեղ թեմային, City Bugs-ը եւ այլն, արդյունքում ինչ ենք ունենում, 11% ներգրավվածության մակարդակ ենք ունենում, այս եթե ծանոթի տերմինը comment like share բաժանած այն մարդկանց, ովքեր որ տեսել են այստեղ ու leak reaction-ներ, ինքը միջին թիվը ներգրավվածության մակարդակի 4-ա, 4 ու քանի է այդ ժամանակահատվածում Facebook-ում, իսկ այս դեպքում 11 է ստացվել։ Okay, անցնենք հաջորդ case-ին, մյուս case-ը կոչվում է իմ սրտի SMM-շիկ։ Ինչա ստեղ տեղի ունենում։ Իդրամը սենց post է անում Facebook-ում, ասում է ուր ես մեր սրտի SMM-շիկ, արի մեր պրոֆեսիոնալ ու խենթ մարքեթինգային թիմ, որտեղ ամեն օր ուրբաթ է, իսկ նախագծերից նոր թխած հացի հոտ է գալիս։ Մեր թիմում կա մասիվցի, երրորդ մասի, գյումրեցի, վանաձորցի, սպիտակցի, Ղարաբաղցի ու մի հոգել կենտրոնի աղջիկ։ Դու որտեղից ես, սենց, ու Telcel-ը, որը Իդրամի մրցակիցն է, share անում իր post-ը։ Այսինքն մրցակիցը մրցակցի post-ն է share անում, սկսում է կինոն։ SMM-շիկ ջան, փեշիդ քարը թափի ու արի մեր թիմ, որովհետև ինչ ուրբաթ։ Մեր մոտ ամեն օր Կիրակի է, մասիվցի, Ղարաբաղցի, տո ուկրաինացի էլ ունենք, դե սպասում ենք եւ այլն, սենց ինչա անում ստեղ UPay-ը, UPay share անում էս post-ը, այսինքն հաջորդ մրցակիցն է, հա, այստեղ, ու ասում է Telcel-ի ու Իդրամի սիրելի գործընկերներ, մենք արդեն ունենք իմ սրտի SMM-շիկ, հա, ճիշտ հասկացաք հենց ես եմ, սիրով կօգնենք ձեզ գտնել ձեր սրտի SMM-շիկին, եկեք միասին ընդմիջում անենք, շփվենք այս 3 շաբթի ժամը 11:30 Գաստրոպոլիսում, ձեր մասնակցությունը հաստատելու համար խնդրում ենք պլյուս դնել կամ PM գրել, այսպես բրենդը հանդիպմանականչում մյուս բրենդերի, հա, այսպես բան մարդիկ են, հա, սովորաբար անում, բայց այս кейսում բրենդն է անում։ Okay, ինչա գալիս պատասխանը, Իդրամը գրում է սիրով պլյուս, բայց հաշիվը փակելիս Իդրամով ենք վճարելու։ Ստեղ UPay-ը պատասխանում է, այս անգամ մենք ենք հրավիրել, հաշիվն արդեն փակած է, հաջորդ անգամ սիրով կընդունենք ձեր հրավերը, կարևորը մարդկային շփումն է, #անհպում շփում։ Իդրամի բառերից է, հասկանում ենք, որ մի ֆիրման օգտագործում է մյուսի tone of voice-ը։ Telcel-ն է գրում UPay ջան, իհարկե պլյուս, բայց կլինի, չէ, սիրված դերասանի հետ գամ, կարող եք դուք էլ mea culpa-ի հետ գաք, հավեսով նստենք գազ 24-ի պարկինգի հարցն լուծված է, միանում է mea culpa-ն է ստեղ պատասխանում կոմենտում, okay, ու սկսում է բրենդերի զրույցը, ոնց կլիներ մարդկանց զրույցը, հա, այսպես ասած։ Okay, Ամերիա բանկն է share-ում այս post-ը, Ամերիա բանկը, okay, եկեք մենք կդիմավորենք, որտեվ Գաստրոպոլիսը Ամերիայի շենքում էր, հա, ոնց որ իրանց տարածք են գնում, իրանք էլ մեզ դիմավորում են։ EasyPay-ն է share-ում, մյուս մրցակիցը իրանց։ Սրտիկներ, այսօր առանց մեզ ժողովուրդ հաշիվն էլ մեր վրա, այն էլ չգիտեն, հաշիվը փակած է, մենք ենք կանչել, հասնեք զանգեք, հա, ինչ որ այսպես։
Մենյու եմ ասում ելուր եք գնում պատվիրեք կբերենք ձեր ստամոքսի SMN-շիկ, ստեղ մի օկտատեր արձագանքում է մենյու եմին, այդ չեմ կարդա, հետի դուք կարդացեք։ Skill-ն է ասում, հետո Onyx ասում է լավ SMM-շիկին թույն աշխատանքային կոպ gadget եւ այլն ինչ որ sense բաներ։ Այս global credit universal վարկային է ասում է փող պակասի ձեն հանեք, դե վարկային ընկերություն են, հա, փող Իմ քայլը, այսինքն քաղաքական կազմակերպություն է կոմենտում, այս 3 տարի առաջվա կոմենտ է, քայլելով գալիս եք, թե մեզնից շուտ հասնեք, մի երկու բան ավել վերցրեք, մեկ էլ հունվարի 1-ից եկամտահարկը նվազում է, աշխատավարձը բարձրանում է։ Այսի իմ տեսած առաջի քաղաքական կազմակերպության մասնակցությունն է situational marketing-ին, Wikipedia-ն ասում է ինֆորմացիայի կարիք լինի ձեն տվեք, okay։ Իդեալ համակարգն է այստեղ կոմենտ գրում, բյուրոն ասում է մեր մոտ եկեք, C կվադրատը, okay, մի քիչ էլ հանդիպման օրը ձգեք կուտակային կենշտաթոշակով կվճարեք, լավ, յուպեին ասում եմ մի քիչ, այսինքն մի 40 տարի, ասում են ձեր SMM-շիկի տարիքն էլ իմացանք, ու սենց, կոմենտները լիքն են, տենց ամենի չենք հասցնի հաստատ ցույց տանք, սենց գնում են, լիքը աղ սիրտս Ես այս ՖԲ-ում այս տարվա ամենաթույն մեկնաբանություններով գրառումն է, հեսա սաղի տեփերով մի բան անելու եմ հավեսի ընկնելով, այս են հարցի պատասխաններից է ինչա ձեզ տալիս situational marketing-ը։ Ես էլ եմ ուզում SMM-շիկ դառնամ, այս երկրորդ այս տիպի կոմենտն ենք այսօր տենում ու լիքը նաև նամակներ էին եկել։ Այս post-ը դարի post-ն է, կոմենտներն էլ չասեմ, ապրեք, okay։ Շատ լավն են, ախ ինչ լավն եք բոլորդ գերագույն հաճուկ ստացա կարդալուց, սատկացրել եք, Վահագնա Դիլբարյան Շերանում, ասում եմ մի քիչ առաջ նայում եմ մեկնաբանությունը մեր բրենդերի զրույցը, իսկապես շատ էի սպասել հայկական իրականությունում նման մոտեցմամբ, ես էլ էի շատ սպասել sense բանի հայկական իրականությամբ, միշտ նայում ենք Burger King-ի, McDonald's-ի, Coca-Cola-ի, Pepsi-ի ու մնացածի кейսերը, մենք մերն էլ ունենք, okay, լիքը կոմենտներ, ստեղ տուն տանելու SMM-շիկ արի ծանոթանանք, սրտի SMM-շիկ, ոնց որ իմ սրտի SMM-շիկի փնտրտուկը թեժանումա պոպկորնը բերեք, մոտավորապես պոպկորնով կոմենտ էին կարդում, էլի մարդիկ։ Okay, այս ինչ են անում, կոմենտները նայեք, մեկը ասում է ես կմեռնեմ, ու եղավ հավաքույթը, այս իրական էր, այս ուղակի գրած չէր, հանդիպեցինք, ծանոթացանք, մի մասին չենք ճանաչում բացարձակապես, այդ խոստացված սելֆին արեցինք ու բոլորը եկել են սենց նվերներով, իմ սրտի SMM-շիկ, մեր սրտերի մրցակիցներ սենց սեր էր հորդում, այսպես ասած, եկել էին մեր սրտերի մրցակիցներ նվերներով, իզիփեինք, այսպես, ու թեման շարունակվեց, սկիլենք սարքեցին իմ սրտի SMM-շիկ կանոնով դասընթաց, որտեղ SMM-շիկ էին պատրաստում ու արդյունքում ունեցանք 11% ներգրավվածության մակարդակ, երևի այսպես, որը այտենց մոտ 3 անգամ ավելի բարձր էր, քան սովորաբար միջին Facebook-ի ներգրավվածության մակարդակը։ Այս հաջորդ кейսն ենք նայում, այս շանը գդրել եմ ծնունդեր։ Ուրեմն Viva MTS-ի ծնունդն է ու ասում են ինձ 5 րոպե Յուքում post անում, շնորհավորում ենք աշխույժ կրակոտ պարզ ու վճիտ Viva MTS-ի 15-ամյակը շնորհակալ ենք մրցակցության համար։ Ինչ եք կարծում, ինչի է այդ արտահայտությունը աշխույժ կրակոտ պարզ ու ջպիտ ճակերտների մեջ։ Բարև ձեզ, Viva MTS-ը այսօր դարձավ 15 տարեկան, շնորհավորում եմ բոլորին։ Viva MTS-ը 15-ամյա պատանի է, աշխույժ, կրակոտ, պարզ ու վճիտ, պատասխանատու ու աշխատասեր, առողջ ու ուժեղ։ Այսինքն ինչ է ստացվում, բրենդը մյուս բրենդի tone of voice-ը, բառապաշարն է օգտագործում, դրանով հարգանք ցույց տալով մյուսի նկատմամբ։ Ու Viva-ն ինչ է պատասխանում Ucom-ին, սիրելի Ucom, շնորհակալ ենք գրք, գրքը Ucom-ի բառերից էր, tone of voice-ի մեջ մտնող բառերից էր, ոնց որ օրանժինը օրինակ բարևն էր, հա, այս պարագայում, ու մեկը կոմենտում է լրիվ գլամուր աղջիկների ընկերություն է հիշացնում, Ucom-ն էլ իրան ասում է ձեզել գրք, այդ պատասխանողին, հա, okay, ու գնում են հորքուրի գանձեր, մեկը գրում է սա ֆլիրտ է, մյուսը գրում է երևի գրք, okay, գրք, Ucom մի արա, այսինքն
brand-ը մարդկայնացել է, հա, ինչ այդ brand identity-ին, երբ որ brand-ը ունի մարդկային հատկանիշներ, այս կարգի շնորհքով ու պոզիտիվ դե իմ կողմից ձեզ էլ գրկյուքում, ուտեմ ձեզ պասերով, ջան, հա, սենց բաներ է յուքում պատասխանում, մեր փյառնա պատասխանել ստեղ Դիանա Մնացականյանը, SMM աստվածներ, սենց գնում են կոմենտները, յուքում SMM սպանում, մեկը գրում է պրճկվեք դուք, հա, օքեյ, կլինի իմն էլ 24 ժամ շնորհավոր էիք, ասում օքեյ, շնորհավոր, սենց, ուֆ լավ է նայում եմ կապս փոխեմ յուքում, Այս են հարցի պատասխաններից է, թե situational marketing-ը ինչ կարա անի։ Okay, սենց գրում են սերեք ձեր SMM-շիկ եւ այլն առաջ ենք տալի այս մասերը, share-ում են տարբեր, չգիտեմ ով է Ucom-ի SMM-շիկը, բայց հաստատ թույն դեմք է, գժվում եմ իրանց SMM ստրատեգիայի կրեատիվության համար, ու էլի սենց կոմենտներ չենք հասցնում կարդանք, գնացինք առաջ, ու արդյունքում ինչ ստացվեց, 100,000 organic reach ունեցանք, Viva MTS-ի ծնունդն է, Ucom-ը 100,000 reach ունեցավ, տրամաբանությունը, հա, ու ինչ է լինում, 5,000 reaction ենք ստանում, ու մոտավոր 1,000-ից ավել լով reaction ենք ստանում, ու էդի Ucom-ի այդ տարվա ամենաշատ սրտիկված post-ներ այսպես։ Մոտ 135,000 էլ impression ենք ունենում, այս մի հատ ուրիշ case, երբ որ Viva-ն մեկնարկել էր eSIM-ը և դրանից, որ մոտ 2 տարի առաջ Ucom-ն էր սկսել eSIM-ը ու Ucom-ը share անում Viva-ի post-ը, ես չեմ կարդում, դուք հասցրեք կարդացեք կամ կգտնեք այս post-ը կարդակ, չմեկնաբանեմ, գնացինք առաջ։ Մի հատ ուրիշ case, որ Հայաստան-Իտալիա խաղից է, ուրեմն տենց խաղ պետք է տեղի ունենար ու ինչ ենք post-ում։ Արածանի ճակատամարտում հայերս Տիգրան Մեծի գլխավորությամբ պարտության մատնեցինք Ռոմեացի անվանի զորավար Լուկոլոսի բանակին, ինչ խաղի հաշիվ եք ակնկալում այսօր գրեք մեկնաբանությունում ու տենց հայեր եւ այլն, ու տենց մի 1500 reaction է ստեղ ստանում, այսինքն ինչ է ստեղ բրենդը ցույց տալիս, որ ինքը Հայաստանի պատմությունը գիտի, ինքը հայկական է այս բրենդը ու սովորական ինչ-որ փորձից ինքը իրավիճակային ինչ-որ բան է ստանում, հա, այս պարագայում։ Ու գնում են լիքը կոմենտներ, օրինակ մեկը գրում է Արածանի ճակատամարտով մեկ դարձնելով, քանի որ դրանից առաջ Տիգրանակերտի ճակատամարտում մի գնակ բաց ենք թողել, ու Ucom ինչ է ասում է հերիքա կռաս, հա, այսինքն բրենդը այս կոմենտներում ընենց է ասում է հերիքա կռաս ու այդ պատասխանողը լրիվ օքեյ է դրա հետ ու ինքը ասում է հահաներ է դնում այսպես ասած, ուրիշ պարագայում պատկերացրեք ինչ կլինի, եթե օգտատիրոջը պատասխանեց հերիքա կռաս, ու սենց case-էր մի հատ իրավիճակային մարքեթինգի հիմա տարբեր case-եր ենք, հա, նայում այս ձևի, ու հիմա մի հատ ուրիշ case է, լրիվ ուրիշ տեսանկյունից, այս արշավի շուրջ համոզված եմ հիշում եք բոլորդ, մի հատ case ենք արել, գրել էինք TT smartphone-ը Samsung-ից ու թույն գինը Ucom-ից, այսինքն իրավիճակային մարքեթինգ ուրիշի արշավի վրա, ինձ մնացել է մի րոպե, չենք նայում այս case-երը, okay, մի հատ նայենք, ուրեմն Վաչե Ղարիբյանը, որը երաժիշտ է, գրել է զանգել եմ Ucom, ինչից է սենց վատ ինտերնետը, Ucom ասում է Եվրոպայի հետ խնդիր ունենք, Վաչեն ասում է կարամ ես ամիս չվճարեմ, ուղղակի տնեցիքի հետ խնդիր ունեմ, հասկանում ենք, որ տրոլինգը հեսա սկսում է, տենց ինտելեկտուալ գնում է ամեն ինչ, Ucom ինչ է անում, Վաչեն կավիչ խմբի հիմնադիրն է, իր երկով պատասխանում է ու գրում է բայց դու մնա իմ հետ մինչև մութ, դու մնա մինչև լույս, դու մնա իմ հետ մինչև վերջ, երկի բառերն է դնում, հա, այսինքն Վաչեի երկով պատասխանում է հենց իրան այս պարագայում, այսինքն շատ անհատականացված պատասխան է իրան ես ներկայացնում, խզարել եք, սենց կոմենտներ եւ այլն, այս անցնում ենք, որտեվ ժամանակ չկա, այս էլ ենք անցնում, որտեվ ժամանակ չկա, Այս իրավիճակային մարքեթինգ հունիսի 1-ին ուստեղ լավ կոմենտ կար առանձնացրել եմ, եթե հասցնում եք կարդացեք։ Այս մի հատ case Newsjack-ing Twitter-ում, եթե ինչ-որ մեկը live անում, այդ անջատեք, ես պետք չի որ երևա որևէ տեղ։ Ու արդյունքներում այս hashtag-ով ստանում ենք 315,500 impression, այսի Twitter-ում շատ մեծ թիվ է իրականում, եթե Facebook-ում կարա մի քիչ փոքր լինի, ու ընդհանուր առմամբ 106,000 վիդեո view ենք այստեղ ունենում,
Մի հատ հարց, այս որ կայքն է, ինչ եք կարծում։ Ասեք տեղից։ Չէ։ Այս Apple-ն է, այս մի հատ situational լրիվ ուրիշ case է, ուղղակի մեջը ուզեցա անպայման տեսնեք, թե ինչի են իրանք դրել, որովհետև այս իրենց բրենդի, tone of voice-ի ու գաղափարախոսության հետ թեման բռնում է։ Ուրեմն ինչ տանել տուն այս պրեզենտացիայից հետո, հա, ինչ վերցնես տեղից, տարբեր case-եր նայեցինք, մի մասը չհասցրեցինք նայել, ուրեմն էսի news jack-ing-ն է, news-ի կյանքն է, հա, ինքը գալիս է բարձրանում, պիկին է հասնում ու դուրս է գալիս։ News jack ու situational marketing պետք է անել այս մեջտեղի հատվածում, այսօր մեծ տարերով գծան news jack-ing, մինչև իր պիկին հասնելը, որ հենց որ պիկին հասնի, այն ժամանակ դուք մաքսիմում տարածվեք։ Հայաստանում հակառակը անում են, հենց որ պիկից ինքը իջնելու է ու որ մարդիկ արդեն հետաքրքիր չի, անպայման այդտեղ արեք, ինքը հենց հիմա պետք է անել, ոչ թե 5 րոպեից 10 րոպեից դուք սպասեք տարբեր հաստատումների եւ այլն։ Մի քանի հատ միտք, որ կարող օգտագործեք, գտեք նորություն առիթ, որում արժի լրախցկվել կամ իրադարձությունների մարքեթինգ անել, թեման ցանկալի է լինի ռելևանտ։ Տխուր առիթների դեպքում հավելյալ ուշադիր եղեք, արժի կպնել այդ թեմային, թե չէ, պահպանեք բրենդի գայդլայնները, tone of voice-ը, եթե կա, ու թեմայի ընտրության ժամանակ։ Ստուգեք մրցակիցներն ինչ են արել այդ մասով մինչև անելը, որոշեք ռազմավարություն իրական ժամանակում։ Մեկնաբանությունների տրամադրության մոդերացիա արեք։ Եթե նայեցիք կոմենտները հատուկ ձևով նստել ամեն ինչ արվել է, որպեսզի այդ տրամաբանությունը ավելի լավանա, հա, ու փոխվի, հա, այսպես ասած, ոնց պատասխանում եք, տենց էլ արձագանք է գալիս։ Ձեր կոմենտի պատասխանը կարա հավելյալ ավելի արդյունք բերի։ Հիշեք, ստեղծարարությունը պահանջում է քաջություն, այդ Օգիլվին է ասում։ Ում եկել, այն որ ասում է slido.com-ից Q&A մասում կարաք հարցեր գրեք ու կարաք այնտեղ link վերցնել, թե ռեսուրսների ցանկ կա, որտեղից կարող եք թվային մարքեթինգ սովորել, լիքը աղբյուրներ կան ու նաև 2 գիրք կա այդտեղ դրված ու դրանից բացի այնտեղ կարաք ինձ գնահատեք, հա 1-ից 5 բալանս համակարգում, այդ ինչ որ գրեք, մեկը մյուսին կարա vote անի ու արդյունքն էլ բոլորիդ նույն սմարթֆոնի մեջ երևալու է։ Okay, այսքան, շնորհակալություն, որ դիմացաք, ինձ կարաք գտնեք սոցցանցերում։ Մերսի։ Եթե հարցեր կունենաք, խնդրեմ, կարաք ինձ գրեք ինչ-որ, եթե հարցեր ունեք, հետագայում ինչից սկսեք կամ ես ոնց անեք կամ տենց ինչ անենք, Մարիամ ինչ ենք անում, ես կարամ էլի խոսամ ինչ-որ ինֆորմացիա փոխանցեմ, եթե մինչև դու գաս դեռ ժամանակ կա։ Կարելի է քեզ շատ երկար լսել, ցավոք սահմանափակված ենք ժամանակով։ Առաջարկում եւս մեկ անգամ ծափահարենք Տիգրանին։ Առաջարկում եմ նաև գտնել նրան եւ հարցեր ուղղել, ինչքան հնարավոր շատ, հատկապես digital տիրույթում էլ հասանելի է Տիգրանը շատ, չէ՞։ Համեցեք։ Այո։ Եվ շնորհակալություն կրկին։